Սիրելի համալսարանականներ, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգարժան անդամներ, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Ուրախությամբ ողջունում եմ Երևանի պետական համալսարանի շրջանավարտների առաջին ֆորումի անցկացումը եւ հուսով եմ, որ այն նոր ավանդույթի մեկնարկ կդառնա։ Երևանի պետական համալսարանը որպես Հայաստանի մայր բուհ տարիներ շարունակ եղել է մնում է մեր գիտական ու մտավոր ներուժի առանցքային հենասյուներից մեկը։ Այստեղ ձևավորվում են ինչպես բազմաթիվ մասնագետներ, այնպես էլ ակտիվ ու պատասխանատու անհատներ, ովքեր հաճախ առաջնորդում են մեր պետության զարգացումը։ Այսօր մեր հասարակության եւ պետության առջեւ ծառացած են մի շարք խորքային մարտահրավերներ, թե անվտանգային, թե տնտեսական, թե մշակութային ու բարոյահոգեբանական ոլորտներում։ Այս բոլոր խնդիրների երկարաժամկետ եւ հիմնարար լուծումը հնարավոր է միայն կրթված, քննադատական մտածողությամբ, մասնագիտական ու քաղաքացիական պատասխանատվությամբ եւ գիտելիքի նկատմամբ բարձր գնահատական ունեցող հասարակության միջոցով։ Հենց այդտեղ է համալսարանի եւ համալսարանական համայնքի դերը, որպես գիտության, գիտելիքի եւ առաջադեմ գաղափարների դարբնոց։ Ժամանակակից աշխարհում, երբ տեխնոլոգիական առաջընթացն օրեցօր փոխում է մարդկային գործունեության բոլոր ոլորտները, գիտությունը դառնում է պետության կենսունակության, մրցունակության եւ ինքնիշխանության երաշխիքներից մեկը։ Այս ֆորումը բացառիկ հնարավորություն է վերարժևորելու համալսարանական կապերը, ամրապնդելու շրջանավարտների համախմբվածությունը եւ ստեղծելու միասնական գիտակրթական հարթակ, որն ունակ կլինի արձագանքել ժամանակի պահանջներին ու մեր երկրի կարիքներին։ Համոզված եմ, որ այս նախաձեռնությունը կծառայի իբրև ամուր հենք գիտական եւ կրթական համագործակցության նոր ուղիներ ձևավորելու, փորձի փոխանակման նոր հնարավորություններ փորձարկելու համար ոչ միայն ազգային, այլ միջազգային հարթակներում։ Ֆորումի հարգելի մասնակիցներ, առաջիկա օրերին մաղթում եմ ձեզ արդյունավետ աշխատանք եւ բովանդակալից քննարկումներ հանուն գիտության եւ հանուն մեր պետության զարգացման։ Շնորհակալություն։